Հայաստանի առաջին հանրապետության ծևավորում են մեկ օրի հետ հայրենի պատվիրակությունը ժամանեց Բաթում եւ բանակցություններ գտարեց թրկական գողմին հետ։ 4 հունիս 1918-ին կնկվեցավ Բաթումի համաձայնագիրը, որ հայկական հարցին լուծման նպաստող կարևոր պայմանագիր մնե։ Առաջին համաշխարհային պատերազմին Գերմանիա եւ անոր տաշնակից Թուրքիա բարդությամբ իրադրությունները այլ ուղղություն ստացան եւ թրկական բանակը հերացավ Բրեստ-Լիտովսկի համաձայնագրով։ Aba, լինելության մարդեր, Վրաստանի եւ Ադրբեջանի դեմ, որոնք կփորձեին յուրացնել Պորչալուն, Ղարաբաղն ու Զանգեզուրը։ 28 մայիս 1919-ին Հայաստանի Հանրապետության հռչակման առաջին տարեդարձին օրը Կառավարությունը Հայաստանը հռչակեց միացյալ եւ անկախ հանրապետություն։ Հայդարարության մեջ գսվի Հայաստանի ամբողջականության վերահաստատման եւ հայ ժողովրդի լիագադար ազատության եւ բարեկեցության ապահովման նպատակով Հայաստանի կառավարությունը ամբողջ հայ ժողովրդի միասնական կամքի եւ ցանկության համաձայն կհայտարարի, որ այսօրվանե սկսյալ դարանչատված մասերը արհավետ միավորված են անկախ պետական միավորման մեջ։ Հայաստանի առաջին հանրապետության կառավարության այս հայտարարությունը կվկայի հայկական հարցը լուծելու անոր մտադրությունը, որովհետև դարանչատված մասերը սելով կհասկացվեր արևմտյան Հայաստանը։ 1920-ին տաշնակիցներու քերակույն խորհուրդը դե ֆակտո ջանցավ Հայաստանի կառավարությունը, նույն դարվան 10 օգոստոսին կնկվեցավ Սևրի տաշնակիրը, որուն հիմամբ Հայաստան ելք կունենար Սև ծովու վրա եւ մեր հայրենիքին ընդհանուր տարածքը գլար 160 000 քառակուսի կիլոմետր։ Սակայն Թուրքիա չվավերացուց Սևրի տաշնակիրը։ Քեմալագանները բայկար շղթայազերծեցին Սևրի համաձայնագրին դեմ եւ Հայաստանի կառավարությունը ի վիճակի չեղավ Թուրքիո բարդատրել պայմանագիրը։ Մինչ այդ Խորհրդային Միության եւ Քեմալագան Թուրքիո միջև մերձեցումը խանգարեց եւ մտահոգեց եվրոպական պետությունները, որոնք Սևրի տաշնակիրը զիջեցան մասնավորապես անոր պայմաններում վերանայման եւ Թուրքիո տարածքային ամբողջականության պահպանման հարցերով։